Իրավունք թերթը գրում է Արցախի հասարակական շրջանակներում այս օրերին ակտիվ քննարկումներ են ընթանում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի նամակով դիմելու հետ կապված։ Նոյեմբերի 23-ին Ռուսաստանի Դաշնության նախագահը այցին ընթառաջ Արցախում գործող մի շարք հասարակական կազմակերպություններ, չի բացառվում նաև падգամավորներ Ռուսաստանի Դաշնության դեսպանատան միջոցով նամակ փոխանցեն Վլադիմիր Պուտինին, ասալով, որ նա տեր կանգնի Արցախի մնացած հատվածին։ Գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է Արցախում շտապում են հնարավորինս շուտ սահմանադրական հանրաքվեն կյանքի կոչել։ Նախապես մտածում են եկող տարի գարնանը հանրաքվե նշանակել, սակայն վերջին օրերին կարծես իրավիճակ է փոխվել և կա տրամադրվածություն մինչև տարեվերջ դեկտեմբերի 20-22-ն ընկած միջակայքում նշանակել սահմանադրական հանրաքվեի օրը։ Սահմանադրական փոփոխություններով ոչ միայն երկրում կառավարման համակարգն է փոխվում դեպի նախագահական համակարգ, այլև տարանջատվում են նախագահական և խորհրդարանական ընտրությունները, ինչն այս իրավիճակում որոշակի ռիսկեր է պարունակում, քանի որ նախագահի հրաժարականի դեպքում խորհրդարանն էլ է ավտոմատ լուծարվում։ Նոր սահմանադրության ուժի մեջ մտնելուց հետո մեկ տարվա ընթացքում կլինեն խորհրդարանական ընտրություններ, թերևս տարվա առաջին կեսին, իսկ 2024-ին նախագահական ընտրություններ։ Գրում է թերթը։ Ժողովրդ օրաթերթը գրում է. Հայաստանի արտաքին քաղաքականությանն առնչվող հիմնական հարցերը արտգործնախարար Արարատ Միրզոյանի խորհրդական Վահան Կոստանյանն է որոշում։ Թերթի տեղեկությունները 28-ամյա Կոստանյանն է հենց արտոնում Հայաստանի արտաքին քաղաքականության հետ կապող բոլոր տեքստերը, այդ թվում թե միջազգային գործընկերներին ուղված արձագանքները, թե մամուլի առանձին հաղորդագրությունները։ Հետարքիրը ու մտքով է անցել Հայաստանի արտաքին քաղաքականության վեկտորը որոշելու վճռորոշ հարցը թողնել գիտական թեզ պաշտպանելու պատրվակով բանակից 3 տարվա տարկետում ստացած, այնուհետև ասպիրանտուրայից դուրս եկած ու բանակից բոլորովին այլ հիմքով ազատված Կոստանյանին, նա ոչ դիվանագետի կամ բանակցողի փորձառություն, ոչ էլ քաղաքական ցցուն ու արժանահավատ կենսագրություն ունի։ Գրում է թերթը։ Հետքեմ կայքը գրում է. GTB Steel ընկերությունը նախատեսում է Արարատի մարզի Երազ գյուղում կազմակերպել սև մետաղի ջարդոնի վերամշակում։ Ընկերությունը մտադրվել է ստանալ ամբրաններ և աղացների համար գնդեր։ Ընկերությունը հիմնադրվել է այս տարվա հուլիսին։ Այստեղ 50% մասնակցություն ունի Նոնո Արմենի Սարգսյանը, նույնքան էլ Միացյալ Նահանգների քաղաքացի Բոբի Սինգ Կանգը։ Նոնո Սարգսյանը սպարապետ Վազգեն Սարգսյանի եղբոր Արմեն Սարգսյանի դուստրն է։ Տարածքը, որտեղ նախատեսվում է գործունեություն ծավալել, գտնվում է սահմանագոտում, Ջևանի սահմանից մոտ 800 մետր հեռավորության վրա։ Այն նախկինում օգտագործվել է որպես պահեստարան։ Գործարանի համար հումք է հանդիսանում սև մետաղի ջարդոնը, որը գնվում է հիմնականում ջարդոնների ընդունման կետերից։ Արտադրամասի տարեկան արտադրողականությունը նախատեսվում է 12,000 տոննա սև մետաղի ջարդոնի վերամշակում։ Գրում է կայքը։ Ժողովրդ օրաթերթի տեղեկություններով Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյանը կոմիտեում կադրային ջարդ է սկսել և պաշտոնից ազատում է քննիչների, որոնք հերթով կոմիտեի նախագահի որոշումների դեմ դատարան հայցեր են ներկայացնում։ Հակակոռուպցիոն կոմիտեի քննչական 3-րդ վարչության հատկապես կարևոր գործերով ավագ քննիչ Սիմոն Հարությունյանը դիմել է վարչական դատարան, ընդդեմ կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյանի որոշման։ Հարությունյանը անցել է պաշտոնի նշանակման համար անհրաժեշտ մրցույթի փուլը, ստացել ցանկալի գնահատական, սակայն չի նշանակվել այդ պաշտոնում և հիմա դատարանից պահանջում է ոչ միայն վերանշանակում, այլև հարկադիր պարապուրթի համար գումար։ Գրում է թերթը։